Բալա ձեզ սարգելի բարեկամներ, ինտերնետում լուր էր տարածվեցին, որ Մոսկվայի եկեղեցում հայրեն օրհնում, որոնք պետք է մեկնեն Լուգանսկ պատերազմ։ Սկզբից ես ինքս չհավատացի, բայց մի քանի ժամ հետո մենք տեսանք նկարները, և այդ գրեթե կասկածի տեղիք չի մնում, որ ես ամեն ինչը իրականություն է։ Ամենասոսկալին է, որ այս ընկերների շորերի վրա կա հայկական դրոշը։ Մի կողմից ամեն մարդ, խնդրեմ, սա հայկական եկեղեցին է, սա էլ հոգևորականներն են, օրհնում են, որ գնան պատերազմ։ Հայ երիտասարդները, նայում ես, հպարտ, ուժեղ, արդյոք ի՞նչ է գալիս։ Ու պետք է գնան Պուտինի համար զոհվեն օտար երկրում։ Ընդամենը մի շաբաթ առաջ էր, երևի երկու շաբաթ առաջ էր, Ուկրաինայում ստեղծվեց հայկական լեգիոն, հենց Ուկրաինայում ստեղծվեց հայկական լեգիոն, այսինքն այն մարդկանցից, որոնք ապրում են, մարդիկ կռվում են իրենց երկրի համար, իրենց երկրի ներսում։ Հա, ում հասկանամ, այս մեր ընկերներին ինչն է մոտիվացել, որ հիմա իրենք սենց հպարտ, սենց խիզախ կեցվածքով, մի տեսակ սենց բարկացած հայացքով, ինչի բարկացած, այս էլ չեմ հասկանում, ասենք ինչի վրա էլ չեմ բարկացել, ով ձեզ ստիպե, որ դուք սենց հագնվեք, կապնվեք, գնաք, եթե չեք ուզում, մի գնացեք, էլի։ Ենթադրում եմ, սա ցուցադրական, շատ ցուցադրական շոու կազմակերպած։ Ես վստահ չեմ, որ այստեղ եկեք հասնել ռազմաճակատ, որտեվ եթե վերցնենք մի քանի տասնյակ կամ 10 կամ 20 հոգի երիտասարդ, բնականաբար ճակատում ոչ իման չեն փոխելու, բայց սա պետք էր տարածել և անպայման հայկական դրոշը վրեն լիներ, պետք էր տարածել, որ աշխարհի աչքում ռուսներին հավասար մարդասպան, օկուպանտ, երեխա բռնաբարող, Բուչա, Մարիուպոլ սարքող, ցեղասպան երկրի կողքին նաև լինի հայկական դրոշը։ Ու հասկանում եք, չէ, որ սա եկեղեցում է կատարվում, առանց եկեղեցու թույլտվության համաձայնության չէր կարող լինել, այսինքն սա երկարային պատրաստվել է, շորերը պետք է կարվեն, շորերի վրա այդ տարբերանշանները պետք է լիներ, անպայման էս ամեն ինչը պետք է լիներ ու սա պետք էր կազմակերպել։ Ու տեսեք ինչ խայտառակ բան է ստացվում, էս նույնիսկ էս փուլում, որ նույն Ռուսաստանում ունեն ներքին գզվրտոցներ, Պրիգոժին ապստամբում, Ուկրաինայում պատերազմը հոգուտ ռուսների չի, հակագրոհը ուկրաինական դանդաղ բայց առաջագնում, նույնիսկ այս վիճակում ռուսները չեն միանում, չեն մոռանում Հայաստանի մասին, կրակում են Արցախում, սպանում են հայ զինվորներին, ստիպում են Արցախի ղեկավարությանը կոչ անել հայկական իշխանությունների ներկայացուցիչներին, որ Վաշինգտոնում հանկարծ որևէ թուղթ ստորագրեն, բերում են հայկական տարբերանշանով հայերին հայկական եկեղեցու մեջ, իբր օգնել են տալի, որ ուղարկեն իրենց հետ մասնակցելու ընդհանուր ցեղասպանությանը։ Թվում է, թե Ռուսաստանի գլուխը շատ խառը պետք է լիներ այս մանր բաների համար, բայց դե պետք տեսեք, որքան կարևոր է Հայաստանը և որքան են կարճած Հայաստանից իրենք, Արցախի հարցում, իրենց հետ Հայաստանին, իրենք գնում են դժողք, բայց իրենց հետ Հայաստանին նույնպես դժող տանելու հարցում։ Շատ դժվար է հրաժարվելու Պուտինը Հայաստանից, բայց ինքը հրաժարվելու է, ուզի չուզի հրաժարվելու։ Հիմա հասկանանք, ինչ ենք անում բա մենք մեր հետ, ինչ ենք անելու այս հոգևորականների հետ, ինչ ենք անելու այս մարդկանց հետ, որոնք կազմակերպել են այս ամեն ինչը, խոսքը նաև հայկական համայնքի ղեկավարների մասին է, գիտեք, FSB-ի բոլորը աշխատում, բոլորը, Արայիկ, Արա Աբրահամյան, Արայիկը նույն, ես սա մասին առանձին պատմել եմ, չէ, դեռ 10 տարի առաջ ես որ Մոսկվայում էի, պատմել եմ, ինչ որ մի հատ անգրագետի բերել նշանակել են հայկական համայնքի ղեկավար, FSB-շնիկ, և խայտառակ բաներ է խոսում, խայտառակ բաներ է անում, ոչ մեկ չի ճանաչում ով է, ինչով է զբաղված, բայց նույնիսկ այն ժամանակ զինվորականները բողոքում էին այդ անգրագետից։ Հիմա նույն, ինչ ենք անելու Արայիկի հետ, ինչ ենք անելու հետագայում այս վայ հոգևորականների հետ, որ հայ մարդուն
հայկական դրոշով օգտվում են, որ գնա մասնակցի ցեղասպանական գործողություններին։ Այս խնդիրը շատ բազմաշերտ է։ Շատ բազմաշերտ է, բայց ուզում եմ հերթով անդառնալ հոգևորականներին։ Ով է Եզրասը, Գարեգինի եղբայրը։ Մարդ, որը սեփական անվտանգությունն ունի, ինքան անվտանգություն աշխատողներով է, հայերեն ասած, ռուսերեն ասած, ախրանիկներով է մանգալի, բոդիգարդներով է մանգալի։ Հոգևորական ինքը մարդիկ այդ ման տալիս, որ իրան իբր չվնասեն։ Ով է ինքը։ Ոչ միայն ինքը, Գարեգինից սկսած մինչև վերջին եպիսկոպոսը։ Ապագա Հայաստանում իրենք բոլորը լուսացվելու են։ Բոլորը։ Որովհետև ես բազմիցս ասել եմ, որ ամբողջ համակարգը նշանակված FSB-ի կողմից ամբողջ ցանցը հայկական բոլոր երկրներում ծառայում է ինֆորմացիա հավաքելու գործի, որը մի կողմից ապահովում է ռուսները չլեն Հայաստանը կորածը օրակարգը ապահովելու, մյուս կողմից տարբեր գործեր, որ ոչ մի հայ հարուստ հանկարծ չորոշի մի օր Հայաստանում օգտակար գործանի պետականությանը վերաբերյալ, որ հանկարծ որևէ մեկը կոնտրոլից դուրս ինչ-որ մի բան չանի, այսինքն եկեղեցու և այս կուսակցությունների ձեռքով ամեն ինչ վերահսկել են։ Հիմա եկեղեցու մասին եմ ուզում խոսալ։ Ապագա Հայաստանում եկեղեցին պետք է ռեֆորմա անպայման։ Տեսեք, եկեղեցին որպես հիմնարկին զառանձնապես հետաքրքիր չի, ես բազմիցս ասել եմ վերաբերմունքը, բայց ես քանի որ տոլերանտ մարդ եմ, ես հարգում եմ բոլորի կրոնական, դավանական իրավունքներն ու ինչին ուզում են թողավատեն, համար մեկը, հա, բայց այս կառույցը, այս հակապետական կառույցը սկսած օրվանից առ այսօր ինքը պետք է ապագա Հայաստանում անպայման ռեֆորմների միջով անցնի, առնվազն գոնե լուստրացիայի միջով, հասկանանք ովքեր են այդ ագենտը, հանենք ցուցակներով, հա, ակրեն հոգևոր դաշտը։ Հասարակ բան ասեմ, շատ բաց չի, թե մի առաջնորդներին, որին թափ տաս, մի քանի հատ հեք կթափի, հիդրոէլեկտրակայան կթափի դերբանից, արտեր, ջերմոցներ, հոգևորականները, այդ ես էլ ամեղ բաներն եմ ասում այդ բիզնեսը, բացի դրանից նրանք բոլորը ծառայում են որպես ինֆորմատոր այս անպատասխան կենտրոնների, նրանք էլ թելադրում են խաղի կանոնները, երբ որ պետք լինի իրանք Հայաստանի զինվորներին, հայ երիտասարդներին, ընդ որում հայ երիտասարդները, եթե ներեն մեծացել, իրանք հայկական դպրոց գնալու իրավունք էլ չեն ունեցել, այս երիտասարդներին համ զրկել են հայկական կրթություն ստանալուց, հա, համ էլ սենց կանգնասել է որ նկարեն հայկական դրոշով, որ ասեն տես դու էլ իմ հետ մարդասպան ես, դու ես գնում եմ դժոխք, դու էլ իմ հետ գալու ես, եկեղեցուն է ստիպում է որ ես ամեն ինչ օրհնի, բնական է, չէ, եթե եկեղեցին անկախ մարմին լիներ, կախվածություն չունենար, ինքը չէ կարա եւ չհամաձայնվեր, բայց քանի որ ես ասացի որ դրանից ոչ ոք անկախ չի եւ բոլորը ծառայում են իմ կենտրոններին, հիմա այս նույն կենտրոնի ձեռքով կազմակերպելը այս ցուցադրական խայտառակությունը, սա ցուցադրական խայտառակությունը, որ մի կողմից Ալիևն է օգտագործելու մեր դեմ, որ մյուս կողմից Ուկրաինայում անպայման աղմուկ լինելու, դե հիշում եք, չես վերջերս, որ Նիկոլ Փաշինյան կոչվածը կոնֆլիկտ ձևակերպեց, պատերազմը, որպես կոնֆլիկտ, ոնց Նիկոլ Փաշինյանին Ռուբեն Վարդանյանի հետ հայտարարվեցին, հայտարարեցին ձևակերպումը, կարող է հիմա ճիշտ չասեմ, բայց մոտավորապես անցանկալի մարդ, մեղմ եմ ասում, ավելի կոպի չեմ ասում, որ ասեն չասեն տես բան չի եղել, հա, ինքը դրվեց Ռուբեն Վարդանյանի հետ, դրանից հետո կարան այս հոգևորականները դրվեն այս նույն ցանկում, ես այսօր գրել էի, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը և Հայաստանի ազգային ժողովը կառավարության հետ, եթե վաղը հայտարարության հանդես չեկան, ուրեմն բոլորը հերթով գնում կանգնում են Ռուբեն Վարդանյանի, Նիկոլ Փաշինյանի կողքը, աշխարհի համար։ Սա մի ակտ է, որ դու չեք կարա գլուխներդ մտցնեք ավազի մեջ, իբր չեք տեսել։ Հայաստանի դրոշը ուսերին, հագուստի վրա, հայկական եկեղեցում նման արարողություն է արվում Մոսկվայում, եւ ասում են, քեզ ուղարկում ենք Դոնբաս, ու Հայաստանը չի կարող այդ կառավարությունը շարունակի
ուտել իր դիմաց դրված խոտը եւ իբր ոչ մի բան չի կատարվել։ Եթե ձայն չեղավ, ունեն ոչ միայն դուք համակազմակերպի չեք, այլև այդ ղեկավարներով դուք հայտնվում եք Ռուբեն Վարդանյան, Նիկոլ Փաշինյան այդ նստարանի վրա նստած։ Ոչ միայն Ուկրաինայի համար, ամբողջ աշխարհի համար նաեւ։ Ես չեմ կարծում, որ սա այնպես հեշտահանգիստ անցնող վերածող բան է։ Հիմա ես մեր ընկերներին եմ ուզում հարցնել, այս գնացողներին, եթե իրանք հնարավորություն ունեն կամ մարդկա, որ համաձայն է։ Որպես հայ, ես ցավակցում եմ ձեզ։ Ես ցավակցում եմ, որովհետև ես հիշեցի Դրոյի պատմվածքը, Ազատ Օրդուխանյանը մեզ պատմեց մի անգամ հարուստման ժամանակ, երբ որ Դրոն ազատում էր հայ գերիներին գերությունից ֆաշիստական Գերմանիայում, ինքը մի քանի օղու կարողացավ բերել զասներ սահմանի մոտ եւ բաց թողեր։ Դրանք բոլորը վստահ ուզում էին հետ գային, որովհետեւ կոմունիստ էին։ Հա, կային, որ անցան մնացին, հա, Դրոյի հետ հայկական լեգիոնում, սրանք այդ կոմունիստներն էին, իրանք ոչ մի դեպքում չուզեցան չակերտավոր դավաճանեն սովետական միությանը։ Դրոն, բայց իրանց ազատեց, բերեց հասել սահմանին, ասեց գնացեք։ Դուք սերնացան եք, դուք հայ եք, հիմա այդ ուղին եք, բայց դուք հայ եք, փրկվեք, գնացեք, փրկեք ձեզ։ Հիմա իմ համար դուք հայ եք։ Եթե այդ լուրջ դեմքով, այդ բարկացած դեմքով դուք հիմա գնալու եք Մարս սպանեք, որի համար շատ ափսոսում եմ ու ամաչում եմ նույնիսկ, հա։ Ինձ համար մեկ միևնույնն է, դուք հայ եք։ Հիմա ուղղակի հարցը առաջանում, տղաներ, 2.5 տարի առաջ Հայաստանը ուներ այդ կարիքը։ Իսկ այս պահանջով եւ ընդհանրապես նման պահանջով, ով գալիս է հայկական եկեղեցի Մոսկվա, նա ձերբակալում էին, նա զբերման էին ենթարկում։ Այսինքն այս եկեղեցին, որ Հայաստանի համար ակցիաների, Հայաստանի համար կազմակերպող ակցիաների համար սանգում էր, որ գային ձերբակալեին, այդ եկեղեցին նույն հայերին օրտնում է, որ գնա ռուսների հետ Մարս սպանեն Ուկրաինայում։ Ուրիշ երկրի մեջ գնան ու դառնան հանցագործ ռուսների հետ միասին։ Հիմա ես չգիտեմ այստեղից ո՞րն է հասկանում իրոք ինքը ինչ անում։ Հասկանալով անում, չհասկանալով անում։ Բայց որ իրանք դառնում են մի հատ մեծ միջազգային հանցագործության մասնակից, դա փաստ է։ Եվ դրա համար եմ ասում, սա ցուցադրական ակտ է ռուսների կողմից կազմակերպված, որ մի կողմից ավելի նվաստացնի հայկական կառավարությունը, կապիտուլացնի ուղղակի ամբողջ աշխարհի առաջ, սարքի նույն ձևի երկիր, ցեղասպան երկիր, ոնց որ ինքնա։ Նույնպես, եթե վաղ արձագանք չեղավ, այս հաղորդումը երբ որ եթեր եղավ, դուրս եկավ, դա լինելու է հուլիսի 2-ին, եթե արձագանք չեղավ հայկական կառավարությունից, ուրեմն իրանք ոչնչացված, ընդհանրապես ոչնչացված էակներ են, որպես կառավարություն, որպես անհատ, որպես, չգիտեմ, ինստիտուտներ։ Նշանակում է Պուտինը հասար իր նպատակին։ Եթե չեղավ հայտարարություն, նշանակում է դուք համակազմակերպի չեք եւ սա համար պատասխանակ կգրում։ Այս եկեղեցու համար արդեն ասացի, որ սա պետք է ռեֆորմներով անցնեն ու ասեմ ինչու։ Նաեւ Հայաստանը, այս ժողովուրդը, ինքը էմոցիոնալ իմաստով ինքը կապված է այդ կրոնի հետ, քրիստոնեության հետ։ Հիմա դա մեկի համար ընդունելի է, մեկի համար ընդունելի չի։ Այս ինստիտուտը ոչ մեկի չի խանգարում, հայը սիրում է այս ինստիտուտը, թողնա, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի։ Ես ոչ մի անգամ այսքան չեմ սևեռվել այս թեմայի վրա, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի, անկախնայից ես իրան հարգում եմ, ընդունում եմ, չէ, բայց պետք է մաքրվի, որտեղ հայ պատմության մեջ ինքը իր տեղը կենսագրության մեջ, այսպես իր սիմվոլներով ունի։ Մարդիկ գալիս են տուրիստ Հայաստան, որ գնան հայկական եկեղեցիները տեսնեն, թողնան տեսնեմ, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի։ Որովհետև նույն ձևի, երբ որ մենք գնացել էինք Յորքում, եկեղեցու դուռը խնձում էինք, ասում էինք զանգերը ծեցի, զանգերը խփի, մեր գերիները մնացել են անտեր, մեր հայրենիքը մնացել է անտեր, այս Նիկոլամեն ինչ վաճառում է, մեզ վռնդում էին դուրս, որովհետև ասում էին՝ դուք Պուտինի դեմ կխոսեք։ Նույնիսկ Նյու Յորքում, դուք պատկերացնում եք, նույնիսկ Նյու Յորքում, ու դա եղել է ոչ միայն Նյու Յորքում, դա եղել է բոլոր տեղ, եւ Լոս Անջելեսում է եղել, եւ Չիկագոյում է եղել, եւ Բոստոնում է եղել, նույնը, նույն պատմությունն է եղել։ Այս ինստիտուտը պետք է անցնի քավարանով։
Nu ți-am asum. Charne, că este institută, de davat ki asto e valinet. Sa institută. Vole așhatuma, tășna mi ierkri. Ima, iete s-a medin kei nedin. Meca basat vas liner. Vor iran kinci mei ce înmătum. Iran kidevi ce înmătum. Vor obete cascane, vor es nola așhara ca acum. Asta nu anelic ciuni. Izvor nola așhara ca acum. Ida canuțiuna, ina sunt tocosov. Asta e schemanca, hataka ghițica. Hataka ghiți meci, rusa asta în cica, colpe si ești. Es format meci. Ușa în achel, es cerat ieșgri hamar, es abstam buțunințe, es carbadi hamar, buține mai. Genal, mernel, hetnel tanelov, hai că candoroșe, pentru că șat duș hântuinel un alt. În calman, ascați o ruțean, e întrebat ne patac ne dihet. După patru ani asume, ghete asenchima, banul meu ca ce, hai de apă, Stambulul meu ca hai de apă, Turcia e. Turcia în versni, e ne patac ne dihama, dar si de-aia mi-e spart, banul meu, patate de asmune, hai din versni, drăușe hăpivele, mățeni, Stambulul e gherețin, pata la cop, uralchi. Mergeți să harțem tali. Duc vons că vei la belvei, că mai e nimic că martca ca mătațiți, bă, ce, inși, din ce s-a sun? Turcia nu uz, rusa asta nu, nici tal beliuțul. Închei nești, Gian, es, vă duc chima că nu mechez el cât i-am al mermelu. E cu sunt chesta de araci, care sunt ciorsor, es el de cărvumel mel de mă. Azi când ce care sunt ciorsor, dar este ta stadi araci, zinumeri, adăjbegeani, care sunt ciorsor de el, mel zerne de capați, stipman, tohumel vor mai spane, voi știi tohumel. Ochnul meu vor mai spune, te-a vrut ce-i mernum. Verseți, et paima na ghinel, ia zerov greț, gluhen govum asme, e sinci cartam. Am sa iesem gre. Duc eti check testel, duc eti. Da, zera mare voci mi ban, imot șat, el ca chi vice ca. Este hima vor să-i hișume, mă asumăm, gnumec mernec, gdorin mernec. Este duc zen voloșumov, gnumec mernec, mes spanori hamar, hei, ce-l merg? Băi, mi-aș cum mi-aș mata acumem? Esmes? Ei, hai, n-a chisnene. Mer, hai, n-a, inche ca o altă, ce ascanum? Ima e voț, es amenin ce tane s-a sănes, ia dură, dură, ce ți-a sănes, a închei gen. Es asgă, mes, halutari cotodel la himael, micev himael, hașc s-a nazalut kindera pache, el colaraci, caracelov spaneț, vor hancarți, Washingtonul mi-a banci stola grvi. Duc ima Iran Samar, im doloșe hapați vede, gnumec mernelu? Nu ți-am asum, sidov ca să-i gnumec mernelu, e cel mernec. Bă, ce ce-mi ca lormas, ce-mi ca lormas, în vătăr, s-a încațat, hai, et ira hasca ca soruția nu-i, bața ca iuțunit, anca, im amar, im azgine e ca tișna. Vonțor dron, et comuniste din vol voșim de vocein, că n-a luat neliga în carvein, ce? Aseți semna să ne gândesc. Hai, ima, ai imat ses conflicta. Dar în ce că Rusia asta nu a pror, es boloini hai că ce vei la belvum. Le băt zvonț care le-a sensă. Ne două așchi ta rași tânăs cu ei jorul din spanuma. Mi ce mel bloca da imeș pauma. Tu e jorul te amat gândas cărves. Puțini amat. Jorul te amat de ce? Jorul te inci. Puțini amat du gândas cărves. Mart vodi da zero vești gădel noi în bedini paima na ghide. Da el o inc na asum. Ești ce mă asum? Inc na asum ce? Ești nici cartea mea paima na ghide. Ești îmi gădel. Du gnumec mernelu, meki amal vor noi beni inni paimana gida? Kere? Vor asma Artsakh Adarbejan, a? Ես լմիկոմ, դու բանջի չեկա Ղարաբաղ։ Ես այդ բանը չեմ ասում։ Բայց լիքը մարդ պատրաստել օգնելու, ես նույն եկեղեցին բռնել ես տալիս իրանց։ Աշխարի բոլոր կետերից Հայաստանին կարողանում էին բաց օգնել, Ռուսաստանից վախենում էին։ Արգելանք էր դրած։ ՖՍՄ-ն հետևում էր, որն ազում Հայաստանին օգնի։ Ինչ օգնել, նույնիսկ գալիս հավաքվում էին բռնում տանում էին դրանց։ Ու դուք էս երկրի համար գնում եք մեռնելու։ Բայց հիմա չասեմ գնում եք մեռնեք։ Մեռեք։ Բայց ես չեմ կարում ասեմ, դա ասում եմ, մեջս կոնֆլիկտ է։ Ուզում եմ ասեմ, որովհետև դա է ճիշտը, բայց մի կողմից նայում եմ առողջ հայ տղամարդիկ եք։ Դուք առողջ սերունդ կարող եք ունենալ։ Մենք իր հետ մեր երկիրը կարող ենք շենացնել տղեկ։
28 մեկ չի, այսինքն եթե Սալովյովը նայում, ինչ պետք է լիներ, ով ինչ պետք է բացատրի, որ տրեք, նոր աշխարհակարգ է ստեղծվում, հասկանում եք, մի քիչ պատմություն ալ պետք է ել, սա առաջի դեպքը չի, գոնե 200 տարի որ պատմություն իմանայիք, հասկանայիք, որ դեռ առնվազն գոնե ֆրանսական հեղափոխությունից հետո աշխարհը փոխվեց, էս պատերազմից հետո էլ աշխարհը փոխվելու, ֆրանսական հեղափոխությունից հետո աշխարհը փոխվեց այնքանով, որովհետև արդեն այդ մոնարխիան հենց այդ մի երկրում վերացավ ու դրեցին թագավորին թագուն, կախեցին, չնայած նրա, որ ամբողջ երկիրներն ուզում էին խեղդեին, որ հանգարց այդ հեղափոխությունը իր մոտ չհասներ, բայց այդ երկիրը չխեղդվեց, այնտեղ ծնվեց Նապոլեոն ու սկսեց պաշտպանել այդ հեղափոխությունը, ոչ միայն չկարողացան խեղդեին, հələ Նապոլեոն ասեց ինչ խեղդել, հələ պետք է սահմանադրություն ունենալ ու ստեղծեց իր բանը, Նապոլեոն կոդեքսը, որը 40-50 տարի հետո նոր պետք է դառնա ամբողջ Եվրոպայում սահմանադրության հիմք. Այս բաները, որ ես խեքը ինչ ասեմ, մեր խեքը երիտասարդները, որ իմանայինք, հասկանեն, ախր ամեն մի սենց խոշոր միջոցառում իրան բերում է նոր աշխատակարգ, նոր իրավիճակ, ոնց որ առաջի համաշխարհային հետո դարձավ նոր աշխարհավիճակ, երկու հսկայական բանը, կասություն փլվեց, ոնց որ երկրորդ համաշխարհայինից հետո դարձավ նոր աշխարհ, նոր իրավիճակ, նոր աշխարհակարգ, ոնց որ 90-ականներից հետո, սովետի քանդվելուց հետո, հիմա էլ է նույնը. Այս կարգի միջոցառումները, միջոցառում եթե կարելի ասել, իվենտները, այս կարգի փոփոխությունները չեն կարող անհետևանք անցնել, մանավանդ այն մասի, որ հայտարարվում է, որ նոր աշխարհակարգում տղեկ ուրեք գնում դառնում այդ նոր աշխարհակարգի ցեղասպան երկրի հետ հավասար հանցագործ. Մենակ Սալավյով եք նայում. Լավ, գնում եք, հայկական դրոշ ինչի եք խփել ձեր դրոշերին. Եկ վատը որնա, որ հիմա այս տղաները երբ մտացում են ենք լավ բան են անում. Անում նույնիսկ երևի Հայաստանի համար են լավ բան անում. Տես, ցուցադրական հայկական դրոշով գնում են Ռուսի համար կռվելու. Այն Ռուսի, որ մեզ սպանում է, 100 տարի է սպանել ու սպանում է, ու սպանելու է, քանի հնարավորություն ունի. Սկալիա, Հայաստանի կառավարություն, ես կամ-կամի մեջ ես, ես գիտեմ, որ դու քեզանից բան չես ներկայացնում, բայց հիմա չես կարա գլուխդ մտցնես ավազի մեջ, շանակես ուտել դիմացիդ խոտը, կարող ես, բայց դա համար ավելի թանկ ես վճարելու, քան միջև երեք. Ան միջև երեք, որ աշխարհակարգում ուզիզավ ամեն ինչ լինելու, մի քիչ մեզ համբերել է պետք ուղղակի և աշխատել մինիմալ կորուստներով ես ամեն ինչի մեջից դուրս գալ. Հայաստանի հարցը որոշված է, ես էլ եք խեն գնում մեռնելու, արդեն դա իրանց ընտրությունն է, բայց որ մեզ վնաստալով են գնում մեռնելու, դա փաստ է. Իսկ որ եկեղեցին իրան, նայեք էլի, իսկ որ եկեղեցին ստեղ իրան ուղղակի որպես FSB-ի հիմնարկ, այսինքն պետք էր ցույց դնել ամբողջ աշխարհին, ես համար չեմ ափսոսում. Այսինքն իրանք եկան ապացուցելու այն, ինչ ես միշտ ասել եմ. Ես վստահ եմ, որ լիքը մարդել այդ կարսիքին է եղել, ես ու հազար անգամ բերել եմ փաստերի ինչի, հիմա եկան ապացուցելու, որ իրանք, այո, հենց այդ հիմնարկի հավատարիմ սպասարկ ունենն են. Հայաստանի համար ոչ մի բան, բռնել կտան բոլոր երեխեքին, Պուտինի համար հրամանով Հայաստանի դրոշն կծնեն վրա, մի հատ էլ կօգնեն, գնացեն, օգնում են, ասում են, գնա մարս բանի, պատկերացնու՞մ եք, օգնում են, ասում են, գնա մարս բանի, գնա ուրիշ երկիր, քո վրա չեն արձակվել, դու ես արձակվել, գնա ուրիշ երկիր, մարս բանի. Հիմա ես մի հատ հարց եմ տալիս եկեղեցի գնացողներին, դուք սրանց ձեռը պաչելու եք, դուք սանց ասելու եք տեր հայր, տեր մայր, որ չգիտեմ սանց ինչ եք ասելու, հա, բայց երևի գնացող կլինի, էլի ես չգիտեմ, ավտոպիլոտը նենց բան է, որ դժվար է կանգնացնել, մարդիկ չեն էլ լսում, հիմա շատ ժամանակ լսում չեն էլ հասկանում, ասում են, հա, երևի տենց է, ճիշտ է դա, բա բան կա, ինքը ներկայացիչն է, ոնց կարող սխալ բան անի, դրանի բացատրի, որ ինքը ինչ կապ ունի դրա հետ. Մի հատ այն Լուբյանկայի վրա օֆիսի աշխատող անդամ է, վրան ուղարկեց շորենա,
42 թվից։ Ներ գիտեք ինչի։ Որովհետև 41 թվից Ստալինը որ մտավ գրավելով գալիս էր, ինքը բոլոր տեղը վերականգնում էր եկեղեցիները, որը փակել է Ստալինը։ Հիտլերը որ մտել էր Ռուսաստան, բոլոր տեղերը վերականգնում էր եկեղեցին։ Այն որ Ստալինն էր փակել։ Ժողովրդի մոտ դա համակրանք է ստեղծում։ Ստալինը տեսնելով դա, ինքը սեմինարի ավարտած մարդ էր, ինքը հասկանում էր դրա ազորությունը։ Ասաց, քանի ինչ-որ բան կապարգելու, ես բացեմ, ես իրենց առաջ ընկնեմ։ Ինքը դրա համար բացեց, բայց վերևից ներքև ֆորմեկով տղեկին ուղարկեց գործի, ասաց, գնացեք, էսի ձեր շորերը, էսի ձեր խաչը, անցեք գործի։ Ով էլ ինչ թողությունների ժամանակ ինչ կզեկուցի ու մասին, բոլորը դեպի ՉԿ-ի օֆիսներ։ Այո։ Այսօրվ համար այսքանը, շատ տխուր բաներ ա։ Ես չգիտեմ սարձականքերը, արձականքները իրականում ոնց ա լինելու։ Միջազգային մամուլում, ադրբեջանցիները սա ոնց են օգտագործելու, ինչ արձագանքներ կլինի Ուկրաինայից, ինչ եմ դրա համար մտահոգված, որովհետև Ուկրաինայից եկող ցանկացած արձագանք դա միջազգային հնչողություն ա ստանում։ Ու հեչ լավ չէ լինեի, մեր համար հեչ լավ չի լինի, եթե Ուկրաինայից գա նեգատիվ ասոցացնեն հայկական դրոշը ռուսական դրոշի հետ։ Դա դեմ միայն կարա հայտարարությունով հանդես գա ՀՀ կառավարություն ազգային ժողով, չգիտեմ, եթե դες իհարկե կանի, բայց ես գիտեմ, որ բոլորը բուտաֆորիա եք։ Ես դա գիտեմ, բայց դեռ միջև վաղ շանս ունեք։ Ես իհարկե ձեզ դա հետաքրքիր է, եթե չէ, հետո դրա համար էլ պատասխան կտակ, ինչպես եկեղեցին։ Ես շրջով աֆիցերները, չգիտեմ էլ աֆիցերին կողոշ շարկային են, ինչ որ է, ծառայողները, բայց ոչ իմ երկրին։ Սովամար ասկանը, լավ մնացեք։